նոր մեքենաներ, միգուցե կադրերի վերապատրաստում ինչ է կարել։ Ուրեմն 911-ը հազանգման կենտրոնում սպասարկման գործընթացները բարելավելու նպատակով նշեմ, որ կենտրոնում կան բազմաթիվ ծրագրային փաթեթներ, մեր գործընթացները ճիշտ արագ եւ արդյունավետ կազմակերպելու նպատակով։ Հիմա ներկայումս ավարտական փուլում է, որ 911-ը հազանգման զանգերի կառավարման ծրագիր է ներդրվում, որ շուտով կավարտվի, ամբողջությամբ թվայնացվելու այդ աշխատանքները։ Նախատեսվում է այս տարվա ապրիլ ամսին նաև տեղորոշում կտրամադրվի 911 ծառայությանը, այսինքն հազանգողների տեղորոշումը նույնպես հնարավոր կլինի ֆիքսել 911 հազանգի դեպքում։ Մեզ մոտ կան տեխնիկական մեր ստորաբաժանումների արձագանքող ավտոմեքենաների վրա դրված են GPS սարքավորումներ, ինչի օգնությամբ հնարավոր է լինում թե տեսնել արձագանքման գործընթացը և թե անհրաժեշտության դեպքում ուղղորդել դեպքի վայր։ Մի խոսքով շատ ծրագրային փաթեթներ կան, պետք է եթե զանգերի կառավարման համակարգը, խնդրեմ նշեք, ինչ էր ընդհանրում, որ գործարկվի, արդյունքում ինչ ենք ունենալու, և ավտոպարկի թարմացում, կադրերի վերապատրաստում, ինչ ենք անում։ Զանգերի կառավարման ծրագիրը իրենից ներառում է, այսինքն ամբողջովին դառնալու է թվային, հիմա տեսեք, համակարգչային ծրագրով ահազանգը գրանցվելու է ավտոմատ, գրանցումից հետո բացվելու է ավտոմատ տվյալ դեպքի պատահարին առնչվող հարցաշար, օպերատորով սպասարկում է այդ հարցաշարից ընտրելու է համապատասխան հարցերը և հարցերի միջոցով փորձելու է ճշտել դեպքի իսկությունը և անմիջապես մեկ հպումով կարող է արձագանքումը կազմակերպել ուղղորդելով համապատասխան հրշեշփրկարարական ջոկատ։ Հետագայում հնարավորություն կստեղծվի նաև այդ ահազանգերը ըստ անհրաժեշտության ուղղորդել նաև այլ օպերատիվ ծառայություններ, եթե ոստիկանության կամ շտապօգնության կարիք լինի, նաև այդ ծառայություններ կարելի է ուղղորդել։ Միաժամանակ, քանի որ թեմային մոտեցանք, նշեմ, որ վարչապետի հանձնարարությամբ որոշումով 21 թվականին ստեղծվել է միջգերատեսչական հանձնաժողով, արտակարգ իրավիճակների նախարարության, առողջապահության նախարարության, ոստիկանության և հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի անդամների մասնակցությամբ, որի նպատակն է ստեղծել, նպաստել ստեղծելու զանգերի միասնական, մեկ միասնական համարով զանգերի կառավարման կենտրոն, որը իրենից ներառելու է հետևյալը. քաղաքացին զանգելով մեկ միասնական համարի կարող է իր ահազանգը փոխանցել, դա կլինի 102-ին վերաբերող, 103-ին, թե 911-ին, այդ մեկ միասնական դիսպեչերական կենտրոնի միջոցով ինքը կարող է իր ահազանգը փոխանցել։ Այսինքն կապ ունի, դա արտակարգ դեպքով պայմանավորված զանգ կլինի, թե զուտ տեղեկություն ստանալու։ Հիմնականում կապված մետ իմ նշած ծառայություններին ուղղորդված զանգերը լինելու են մեկ միասնական համարով։ Ոստիկանությունը, ԱԻՆ-ը և շտապօգնությունը։ Մեկ զանգ, մեկով, հասկանալի։ Դուք խոսեցիք զանգերի կառավարման համակարգից, երբ որ այն արդեն ամբողջ